Օրերս երգչուհի Լիլիթ Հովհաննիսյանը ներկայացրեց նոր երգու տեսահոլովակ։ Դրանից անմիջապես հետո նա լուսանկար հրապարակեց եւ հայտնեց, որ գտնվում է Միացյալ Նահանգներում եւ հասցրել է ելույթ ունենալ Լոս Անջելեսում։ Բազմաթիվ երկրպագուներ հիացական խոսքեր էին գրել երգչուհու հասցեին։ Ոմանք գրել էին, որ երգչուհին շատ է նրբացել, ոմանք էլ բանավեճի էին բռնվել մեկնաբանությունների դաշտում։ Երկրպագուների մի մասը կարծում էր, որ երգչուհին գիրացել է, մի մասը ասում էր, որ չի գիրացել, պարզապես էսթետիկ միջամտությունների է դիմել։ Ինչևէ, մեկնաբանությունների դաշտում մի հետաքրքիր գրառում նկատեցինք, որն էլ ներկայացնում ենք ձեզ։ Այնտեղ մասնավորապես գրված է. Լիլիթին միշտ էլ սիրել եմ, բայց հիմա ավելի շատ եմ սիրում, երբ իմացա, որ իր երեխան դայակ չունի։ Ասում են, դայակներին չի վստահում և ինքն է ուզում երեխայի խնամքով զբաղվել, ու փաստորեն հասցնում է և իրեն հետևել, և երեխայի խնամքով զբաղվել։ Գրված է մեկնաբանության դաշտում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։